Ինչու հադրութում այդքան մարդ զոհվեց և ինչպես ԱԱՑ տնօրեն թուրք Կամոյի կամազի բացած ճանապարհով թշնամին հասավ Շուշի։ Իրավունք թերթը գրում է. Ինչպես հադրութից թշնամու համար ճանապար բացվեց դեպի Շուշի, Արցախի ԱԱՑ նախկին տնօրենն ասելու բան չունի, մամուլում շարունակվում են ակտիվորեն շրջանառվել լուրեր այն մասին, որ Արցախի նախկին ԱԱՑ տնօրեն Կամո Աղաջանյանի կամազի բացած ճանապարով հադրութից թշնամին հասավ Շուշի։ Նույն լուրերի համաձայն պատերազմից առաջ Կամո Աղաջանյանը վաճառել էր իր նռանայգիները և այլ օբյեկտներ, որքանով են վերոնշյալ լուրերը իրական պարոն Աղաջանյանը մինչ օրս որևէ կերպ չի հակադարձել, հաշվի առնելով վերոնշյալը, ինչպես նաև նրա անվան շուրջ պտտվող այլ կասկածելի տեղեկություններ, իրավունքը փորձեց անձամբ ԱՀԱԱՑ նախկին տնօրենից նախպարզել, թե ինչու է նման ստրատեգիական նշանակություն ունեցող հատվածում բեռնատար մեքենաների համար ճանապարհ բացել, պարոն Աղաջանյանի հետ կարճ զրույցը այս տեսքն ունեցավ. «Բարև ձեզ, պարոն Աղաջանյան, ձեզ իրավունք թերթից են անհանգստացնում, բարև ձեզ, լսում եմ, լավ եք, լավ, շնորհակալություն, դուք լավ լինեք, պարոն Աղաջանյան, ձեր անձի շուրջ տարատեսակ խոսակցություններ են շրջանառվում, ընդհուպ, որ դուք ճանապարհ եք բացել, որով, քուրիկ ջան, խնդրում եմ, էլի, ես տենց հարցերի չեմ պատասխանում, ուղղակի չեմ ցանկանում»։ Առնվազն տարօրինակ է, ԱԱՑ նախկին տնօրենին մեղադրում են այնպիսի գիտակցված արարքների մեջ, որ փոխանակ Արցախի անվտանգությունն ապահովել հասցնին կործանման, իսկ նա որևէ բան ասել չի ցանկանում, լռում է։ Ուրեմն սա այն դեպքն է, երբ լռությունը համաձայնության նշան է, գրում է իրավունք թերթը։ Քնել չի լինում, արդեն որերորդ անգամ կարդում եմ զոհված 20-ամյա պատանի Ռուդիկ Ղարիբյանի գրած այս տողերն ու սարսռում եմ, ես ամաչում եմ, որ Արթուր Հայրապետյան… Արթուր Հայրապետյանը գրում է, քնել չի լինում, արդեն որերորդ անգամ կարդում եմ զոհված 20 տարեկան պատանի Ռուդիկ Ղարիբյանի գրած այս տողերը և սարսռում եմ, այսքան ջահել և այսքան խոր մտքեր, այսքան նրբազգաց ու այսքան խիզախ, այսքան հասուն և այսքան փխրուն հոգի լալկվել եմ։ Ես ամաչում եմ, ամաչում եմ, որ ես ապրում եմ, իսկ դուք չկաք տղերք, մի վայրկյանի կյանք երեղածը, մի ընդհատված կյանք, չապրած տարիների և ապրողներիս համար ձեր ընդհատված կյանքը, մեր ամոթի և արժանապատվությունը կորցրածի անվայել կյանք, ահա Ռուդիկ Ղարիբյանի գրած տողերը։ Պատերազմը չի ավարտվել, յուրաքանչյուր հայ, մեծ և մանուկ, կինթե տղամարդ յուրաքանչյուրը զինվոր ենք, այս պատերազմը դարերի պատմություն ունի, որը պետք է վերջանա մեր հաղթանակով, հաղթանակ, որը կտրվի ոչ միայն զենքի, այլև գիտելիքի և միասնականության շնորհիվ։ Դիմում եմ աշակերտներին և ուսանողներին, այսուհետ մեր առավելագույն ուժերի չափով ենք սովորում, ոչ թե պարզապես դիպլոմի կամ հետագայում աշխատանք ունենալու համար, ուսուցչին, դասախոսին մենք պիտի պահանջենք, մեզ կրթել, մեզ կիրթ սերունդը պետք, միջազգային մրցույթների առաջին հորիզոնականները մեր դրոշին են սպասում, հիշեք, ՀՀ-ն դեռ շատ է ունենալու կրակի ճիշտ հաշվարկողների կարիք, շատ է ունենալու լավ բժիշկների, լավ շինարարների և լավ ճարտարապետների կարիք, լավ տնտեսագետների կարիք, ու այս ամեն ինչը կպսակվի հաջողությամբ, եթե չդադարենք մեր ներուժը ուղել կրթվելու և կրթելու վրա։ Ես քեզ հավատում եմ, իմ հայ ազգի ներկայացուցիչ, մենք տարիներ անց կհանդիպենք մեր երկիրը շնացնելու ժամանակ, ու թե ողջ աշխարհն էլ գերեզման դառնա, մեկ է, վերջին ծաղիկ դնողը հայնը լինելու։